թիմ թիմը թարմ մենք ստեղծել ենք հավաքել ենք համախմբել ենք ու դրանից մեկտեղ որ մենք կարողանանք քաղաքական ունության մեջ մեր աշխատանքները կատարենք պետքա ունենանք կուսակցություն ու դրա համար որոշել ենք այսօր Ալյանս կուսակցության հետ գնալ ճանապարհ Հաստատ դուք նման քննարկում չեք ունեցել նախապես։ Մենք քննարկումներ ունեցել ենք իրար հետ ճանապարհ գնալու։ Ես բոլոր կուսակցությունների հետ պատրաստ եմ ճանապարհ գնամ, ով մտածում է մեր երկրի մասին, հայրենասերա ու իսկական ապագայի մասին, անվտանգության մասին, տնտեսության զարգացման մասին, աղքատության հետ պայքարելու մասին, իսկական հայրենասի լինելու համար պետք է համախմբել ու աշխատանք կատարենք մենակով ոչ մի բան չի ստացվում դեմոկրատական կուսակցությունը չէ գնում այդ ճանապարհով պարոն Արտակյանցյան դեմոկրատական կուսակցությունը գնում էր այն ճանապարհով որ հիմա գնում է ես էլ հիմա ստեղ եմ շատ հակառակ խոսակցություններ ստեղ ստացված այն ճանապարհին որոնք 30 տարի գնում են այն ճանապարհով գնում են այդ ես իրանց 30 տարվա անցած ճանապարհը չկարողացա հասկանում եք ընդունել որտեվ մենք այսօր ունենք շատ կարևորագույն խնդիրներ մեր երկրի համար, մեր ժողովրդի համար, մեր անվտանգության համար ամենակարևորը, դրա համար ես ուզում եմ ավելի առույգ մտածեմ ի մեր թիմի հետ միասին, որ կարողանանք արդյունք ստանանք այս ժամանակական ընթացքում։ Այսինքն ընդդիմություն է դուք լինելու։ Անպայման, մենք ընդդիմություն ենք լինելու, որտեվ այսօր ես ընդդիմություն չեմ տեսնում մեր երկրում։ Իմ տիկինը հույր է, որպես, իմ տիկինը թող է տալ։ Մամուլի ասուլիսի ժամանակ պետք չէ, որ իմ մեզ մասնակցերի, այսօր համագում արա, ծանկությունի մասնակցելու, ես մեզ դայրիճում շատ հույրեր են գալիս, հույրերից մեկն էլ, եթե իմ կինն է գալցի շվատա։ Սա վերջին կուսակցությունն է լինելու, որտեղ դուք տեղափոխվեցիք, թե հնարավոր են էլի փոփոխություններ, նոր փնտրտուքներ ունենք, թե չէ։ Նորից ասել։ Նոր փնտրտուքներ լինելու են քաղաքական դաշտում, թե սա վերջին կուսակցությունը կլինի, որին անդամակցում եք։ Գիտեք, ես ինչ կկատարվի այս ժամանակական ընթացքում, գուշակ չեմ, որ մեկ քանի ամսվա պատմություն, քանի մի քանի տարվա, հենց հիմա ձեզ արտահայտեմ։ Դուք ամեն ինչ հետևողական կլինեք։ Շնորհակալություն։